Տիեզերական ինժեներական կրթությունը դպրոցականների եւ ուսուցիչների համար հասանելի է դարձել։ Յուքոմի գլխավոր տնօրեն Ռալֆ Երիկյանը եւ CIPR Aerospace-ի հիմնադիր տնօրեն Մարի Հրաչուհի Պողոսյանը Սա կտա Երիցյանի անվան վարժարանին եւ Արեգնազան կրթահամալիրին հանձնեցին Տիեզերք 1.0 ուսումնական փաթեթները։ Փոքր արհեստական արբանյակով, վերգետնյա կայանով, պարաշուտով եւ գործնական ուղեցույցներով։ Յուքոմում շատ են կարևորում տեխնոլոգիական կրթությունը։ Դա մեզ կտա ունենանք ապագայում սերունդ, որ կարողանում է ավելի խորը մտածի, ավելի ճիշտ ձևով վերլուծի, ավելի ճիշտ ձևով հաշվարկի եւ իր հայացքը դեպի ապագա ավելի կայուն, ավելի ինքնավստահ, ավելի հաշվարկած բանաձևերի վրա կառուցի։ Որը պտտվում է երկրագունդի շուրջ բոլոր։ CIPR Aerospace-ը, որը հիմնադրել է տիեզերական ճարտարագիտության մասնագետ, NASA-ում ավելի քան 20 տարվա փորձ ունեցող Մարի Հրաչուհի Պողոսյանը, Վերգետնյա կայան, վերջին տարիներին մշակել է տիեզերագիտության ու ավիատիեզերական ինժեներության Հայաստանի առաջին ուսումնական ծրագրերը դպրոցականների եւ համալսարանականների համար։ Շատ խելացի երեխաներ ունենք, շատ խելացի։ Սա միայն մեզի համար առիթ է, որ մենք կարողանանք ավելի զորացնել իրենց մտածելաձևը եւ իրենք մտածեն տիեզերքով։ Դպրոցների ուսուցիչներին նախապես վերապատրաստել են մասնագետները ուսումնական փաթեթների թեմաներով եւ նրանք հիմա արդեն հնարավորություն ունեն իրական արբանյակներով դասեր անցկացնել աշակերտների համար։ Շատ արագ է զարգանում կյանքը, տեխնոլոգիաները, եւ մենք պետք է քայլենք դրան համահունչ, որը թույլ է տալիս, որ երեխաները ծանոթանան տիեզերական սարքաշինությանը եւ կարողանան նաեւ հետազոտություններ կատարել այդ սարքերի հիման վրա։ Մեր երեխաները ժառանգաբար ասելիք ունեն տիեզերքի մասին եւ սա ճանապարհ է դեպի տիեզերք մեր երեխաների համար։ Նախաձեռնությամբ խորանում է STEAM կրթությունը, ձևավորվում են ավիատիեզերական ճարտարագիտական առաջին քայլերը, ամրապնդվում է դպրոցների տեխնոլոգիական ներուժը, ինչպես նաև ապագա ինժեներների համար պրակտիկայի և կարիերայի նոր հնարավորություններ են ստեղծվում։ Զարուհի Սահակյան, Գագիկ Տեր-Ղազարյան, Հայլուր։ Հայաստանում և աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինը իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենակարևորը, ամենահրատապն ու հետաքրքիրը։